հարգելի Տիկին նախագահ, հարգելի պատվիրակներ, գործընկերներ եւ հյուրեր, Տիկնայք եւ Պարոնայք։ Եվս մեկ անգամ ողջունում եմ ձեզ Հայաստանում։ Պատահական չէ, որ այսօր մենք հավաքվել ենք Երևանի պատմական շենքերից մեկում, ազգային պատկերասրահում։ Այն հիմնադրվել է ավելի քան 100 տարի առաջ եւ իր տանիքի տակ պահում է ոչ միայն հայկական արվեստի մարգարիտները, այլև աշխարհը ներկայացնող արվեստի մեծ գործեր հնագույն ժամանակներից մինչև օրերս։ Մշակութային դիվանագիտությունը ազդեցիկ եւ պատկերավոր լեզու է, որով խոսում են քաղաքակրթություն եւ մեծ պատմություն ունեցող երկրները։ Եվ ես հպարտ եմ, որ այստեղ անգին նմուշներ կան ոչ միայն հայկական, այլ նաեւ աշխարհի տարբեր երկրներից։ Վեհաժողովի Երևանյան աշնանային հանդիպման մեկնարկը հաջողված էր, եւ մասնագիտական քննարկումները լիովին արտացոլում են մեր միասնական օրակարգը։ Մենք հնարավորություն ունեցանք անկեղծ խոսել եւ մտքեր փոխանակել մեզ ուզող կենսական նշանակություն ունեցող հարցերի շուրջ, ինչը կարևոր է խնդիրներին արդյունավետ լուծում տալու տեսանկյունից։ Այս նստաշրջանն անցնում է մեր ընդհանուր անվտանգային գոտում աննախադեպ հետընթացների եւ ճգնաժամերի ժամանակներում։ Ցավոք, մենք շարունակաբար ականատես ենք լինում այն հանձնարարությունների ոտնահարմարը, որոնք անշեղորեն ամրագրված են Հելսինկյան եզրափակիչ ակտի հիմնարար սկզբունքներում։ Հարգելի գործընկերներ, բարեկամներ, կազմակերպության աշնանային նիստի անցկացումը Հայաստանում եւ անձամբ ձեր ներկայությունը մեր երկրի համար մարտահրավերներով լի այս պահին ընկերության եւ համերաշխության նշան է։ Մենք բարձր ենք գնահատում միջազգային գործընկերների անսասան աջակցությունը Հայաստանի ժողովրդավարությանը բարեփոխումների օրակարգին։ Առերեսվելով բոլոր խոչընդոտների եւ սադրանքների հետ, Հայաստանի կառավարությունը շարունակելու է խաղաղության քաղաքական ուղեկիցը, եւ ես երախտագիտություն եմ հայտնում մեր բոլոր գործընկերներին այս դժվարին պահին մեր կողքին լինելու համար։ Նստաշրջանին մաղթում եմ արդյունավետ աշխատանքների շարունակականություն, իսկ մեզ հաճելի երեկո։ Շնորհակալություն։